Նիկոլ Փաշինյանը վերջերս ամփոփեց իր ղեկավարման 100 օրը, դուք ինչ ամփոփում կանեք, ինչ փոխվեց այդ 100 օրվա ընթացքում, ինչ դրական բացասական տեղաշարժեր եղան։ Բացասական չեղա, ավելի շատ դրական։ Հերթով չեմ ուզենա հերթով թվարկեմ, որտեղ շատ բաներ եղա կապված այս իշխանության հետ, որը բարեփոխումներ եղա, ժողովրդի սրտով եղա։ Ինչու՞ նա ժողովրդին ինձ նման միանգամից բարեփոխում, այդպես ասել հասկանում եմ, որ դիտակից մարդիկ, որ միանգամից ոչ մի բան չի դնում, ինչու՞ ժամանակ է պետք դրա համար։ Այս պարագայում ուղղակի մի համբեր է, մենք համբերում ենք, հույսով ենք, ուստահ ենք համբերում, որտեղ գիտենք լավ է լինելու, եթե այս տեմպերով շարժվեց այս ամեն ինչը։ Ուղղակի երևի դրականից ամենա լավը, որ կարելի է ուտեսանելի նենա, եթե շարժը անգամ տուրիստները, հա, որ դեռ մի անգամից տեսանելի է այդ բարեփոխումը, դենա, որ մարդիկ ավելի ուրախ են, կարող է ամեն մեկը ինչ-որ բողատ տեղ ինչ-որ լավ գործի, լավ աշխատանքներ ա, սենց սրա հետ կապված ինչ-որ փոփոխությունը դեռ չի եղել, բայց այնքանով մարդիկ ավելի հանգիստ են, ուրախ են, որտեղ մարդկանց հույս ա արթնացել, իսկ այդ հույսը ինձ թվում ա հենց ամենակարևորն ա, որ միշտ պակասել ա մարդկանց, տեսա հույս կա։ Այսքան բնագավառային փոփոխություններ ձեր կարծիքով դեռ չեն եղել։ Դեռ չէ, ինձ թվում ա դեռ ոչ։ Ամենայն դեպս ես անձամբ այդքան տենց չեմ նկատել, դաժի իմ շրջապատում ես չեմ նկատել, որ տեսեք օրինակի համար, հա, ինչ-որ աշխատավարձի բարձրացում, ես չի խոշակների բարձրացում, այս տիպի բաներ նկատելի չի դեռ, բայց սա ասել հասկանում եմ, որ սենց էլ պետք է լիներ, ասենք այնպես չէ, որ միանգամից եկա Նիկոլ Փաշինյանը ու հեսա պիտի վրազը արդեն աշխատավարձերը բարձրանար կամ նմանատիպ բաներ, սա ասել հասկանում որ ես անուչը ագին ժամանակ ա պետք սրան, որ ուղղակի դիմանալ ա պետք, բայց այն որ մարդկանց մեջ արդեն հույս կա, արդեն հույսը արթնացել, էսի արդեն շատ լավ ա, իսկ ինձ թվում ա այսօրվա դրությամբ, եթե ամեն մարդ այդ հույսը ինչ ա նշանակում, որ այսօր մարդ եթե քայլում ա, ինչ-որ հույս իրա ներսում, չէ, որ արթնացած հույս կա, այդ նշանակում մարդ իրան մարդ ասում, իսկ առաջ ինձ թվում ա դա պակասում էր մարդկանց մեջ, որտեղ շատ մարդիկ արդեն այնքան էր այս ոտնահարվել մարդու իրավունքները և այլ սենց նմանատիպ բանը, որ ամեն մարդ, շատ մարդիկ, ամենայն դեպս իրանց մի քիչ կարելի ասել, հա, չակերտի մեջ մարդ չէին ինձ, որտեղ ես ինքս նկատել եմ այդպես երևույթներ, որ այդպես դեպքեր, որ մարդ արդեն նվաստացած է իրան զգում, վատ ա զգում, չի կարողանում, այսինքն հույս չկա իրա ներսում, դրանից ելնելով արդեն մարդ ինչ ա զգում, ստրուկ, քնում, հելնում, ոչ մի հույսի, ասենք, չկա ոչ մի հույսի դուր, որ կարա մտածի լավ, վաղը լավ կլինի։ Այսօրվա դրությամբ այդ հույսի լույսը կա, այսինքն այդ դուռը կա, այդ ճանապարհը կա, որ ուղղակի համբերել ա պետք։ Ինձ թվում ա մի քիչ համբերություն ա պետք, շատ մարդիկ դաժե չեն էլ այս ամեն ինչը մի քիչ չեն հասկանում, շատ մարդիկ, դաժե իմ շրջապատիսին, որ դու ինչքան սպասեն, դե ուր ա կամ բան, հա, ասես ես կարծիքներ լսել եմ, բայց ես անձամբ գիտեմ, շատ-շատ մարդիկ, որ սրան ժամանակ ա պետք, ուղղակի համբերել ու հաստատ լավ կլինի։ Մեր հեղափոխությունը, թավշյա հեղափոխությունները, ես երևի աշխարհում երկրորդ հեղափոխությունն է, որ թավշյա է Չեխոսլովակիայի 89 տվի հեղափոխությունը հետո։ Փոփոխությունների մասին կարող եմ ասել, որ գոնե բյուջեն, որ ես կամ փող մտել ա, այն էլ լավ ա, բայց դե հելը մարդը պետի աշխատի, որ արդյունքները գնան, կարող լավ բաներ կան, բայց դե տեսնենք հելը, գլխավոր ասում, որ կամաց բերեն, վերականգնեն, պարտկերը փակեն, արտաքին, մեր հանրապետությունի համար ես ահռելի պարտքը, չնայած բող, որ մյուս հանրապետությունների հետ համեմատած Ուկրաինային են հասնում 37, բայց մեր կամաց հենց պետք աշխատի, ռուսը մի հատ խոսք ունի, ասում Մոսկվան սրազը ստրոյել ես, հիմի ես այն 100 մարդը պետք աշխատի, կամաց ես ամեն ինչը մի օրում 100 կամաց կվերականգնվի, հույս ունենանք, որ
Լրիվ կոռուպցիայի դեմ դա պայքար անհնար բան է, լրիվ ոչ չաչնելը դա, բայց դրական բան կա, որ ասենք բանի ասելով չի, օրինակ գալիս էին գումար էին հավաքում, ես չեմ ուզում ասել, որ բանն է, ինչի համար, գիտե ինչի, հա, դուն գալիս էին, դա շատ գումար չէ, բան չունեմ ասելու, 1200 դրամ է, վեր էին գալու, գող չէին անում, հա, մուծում էինք այդ գողը, բան չունենք ասելով, հա, բայց դե որ մի բան խնդրում էինք, համատիրության, հա, այ, համատիրություն, բան չունեմ, հա, մուծում էինք ամիս, պատկել եք, բայց հիմի ճիշտ ասած ոչ գալիս են, ոչ, հա, ոչ մի բան չէին անում, բան չկար էդ, միակ լուսամուտ էդ ջարդում, մինչև խնդրեցինք, որ սարկեր, բան չունեմ, գումարը մեջ էր, բան չունեմ ասելու, 1500 դրամ էր ամիսը, բայց էլ է ասում եմ, մեր բան չէ, որ գործանին էլի. Իսկ ընդհանրապես շոշափելի փոփոխություն տեսնում եք, ասենք տնտեսության վրա, ինչ որ բանա փոփե, ապրանքա էժանացել կամ թանկացել կամ ոչ մի բան չի փոփել։ Ուտե, եթե ուտելիքի կողմից նայեք, ճիշտ ասած այս սեզոնին կարտոֆիլը լինի 260 դրամ, մեր մի քիչ բան այլ է, այժմ դպարտը գյուղացքն ասում են տապիսը չորացել են, բայց դե գները մի քիչ պետի էժան, գները պետի գոնե այս սեզոնին 150 դրամ լինի կարտոֆիլը, ծերուկը 80-ից 100, հիմի ճիշտ է, մի քիչ էժանացել է, բայց պամիդորը 150-170. Նիկոլ Փաշինյանը ամփոփեց իր 100 օրը ղեկավարման, ինչ փոփոխություններ եք դուք նկատել այս 100 օրվա ընթացքում, դրական առումով կամ բացասական իրավիճակը փոխվել է երկրում։ Դե բնականաբար իրավիճակը փոխվել է, պարզ է, որ ես 100 օրում չի կարա մի 20 տարվա եղածը մի անգամից փոխվի, բայց փոփոխությունը եղել է դեպի դրական, ու հուսով ենք, սպասում ենք, որ պետք է ավելի լավ լինի։ Ասապնյակներ սարքեն ժողովրդի փոխելու հայտարարություն, որի մասին խոսում են, այդ ինչեր ունեն, այդ ինչեր են արել, որտեղից իրենց, ով կարող է աշխատանքով ինչքան ուզում է աշխատավարձ ստանալ, նման տներ կառուցեն, հնարավոր չի տա, ուրեմն կրթել են պետությանը, ժողովրդին, պետական բյուջեն գնացել է իրենց հաշիվներին դրել, հիմա լավ է, Փաշինյանը լավ քիչ-քիչ բերում հետ լցնում իր բյուջեն, ժողովրդի վիճակը լավանա, մեր հույսը, մեր ապագան ոնց որ սալույսի ճառագայթեր ինքը Փաշինյանն է կա, ամբողջ ժողովրդին հետ խոսեք, այդ կասի, միջից միայն հանենք հանրապետականներին, ՀՀԿ-ն, որովհետև կտրվել է իրենց ուտելու ամանը, չեմ ուզում վատարտահայտվեմ, դա ուրիշ անուն, այլևս չեն կարող կրթել։ Իսկ Նիկոլը նման բան չի անում, նա արտար ազնիվ տղա է, միշտ է 20 տարի պայքարի մեջ։